Azt vați ajungi! Իր մեջ ունի պատմություններ, սուրբ օրենքներ ու կանոններ, իմաստություն ու գիտություն, մարգարեություն և ուսուցում։ Այդ թերթերով Տերն է խոսող, ակզուլալ, ջուրը հոսող, սուրբ հոգու միտք մարդկանց բերնով, կյանք է տվել նա դարերով։ Կատարյալ է և անթերի, մխիթարանք, կյանք սրտերի, տրվել է, որ լինի անմերժ ու կյանք տանա մարդկանց հավերժ։ Հազարամյակներ է անցել, մարդկանց առջև դուր է բացել, որ Աստծո խոսքին հավատան, կատարյալ ու անբիծ դառնան։ Աստվածաշունչ։